Наша дружба на том уровне, что нечего бояться. Матурет капец проблемка. Тунай, сламарса, зангес касес. Это дело принципа. Я могу решить этот вопрос. Եթե ժամանակին ձեռքս բռնեիր, եթե չթողեիր ոչ մի բան անեի, այսօր մենք շատ դժվարություններ հաղթահարած կլինեինք. Բայց ես քեզ շատ ավելի վատ բաներից ազատել եմ ինձ հեռու պահելով. Հեռու պահես թե մոտ, դրանից իմ զգացմունքները չեն փոխվում, Դավիթ. Իմն էլ. Ուշտավոր նորից գտնեմ հավատը.